Հոնկոնգում ցուցարարները բողոքում են անկարգությունները վերջ տալու իշխանության կոչի դեմ։ Հատուկ վարչական շրջանի ղեկավարի նախաձեռնությամբ արգելվել է դիմակներով մասնակցել բողոքի ակցիաներին։ Այս կարգավորման նպատակը բռնություններին վերջ տալն ու կարգ ու կանոն վերահաստատելն է։ Այս հարցի շուրջ մեր կարծիքով կա համաձայնություն ժողովրդի հետ։ Հայտարարությունից անմիջապես հետո սկսվել են այլ ավելի անկառավարելի ակցիաներ։ Վնասվել է մետրոն, կանգնել է ամբողջ տրանսպորտը, փակվել են բանկերն ու խանութները։ Որոշ ցուցարարներ հարձակվել են ոստիկանների վրա, պահանջում են դադարեցնել արտակարգ միջոցների ձեռնարկումը։ Իշխանությունն էլ արդեն մի քանի ամիս չդադարող ցույցերի խնդիրը լուծելու համար անցնում է ավելի կոշտ միջոցների։ Բողոքի ալիքը սկսվել էր, երբ հունիսին Հոնկոնգում օրենքեր ընդունվել տեղի բնակիչներին մայրցամաքային Չինաստան արտահանձնելու մասին։ Բողոքի պատճառով օրենքը չեղարկվել էր, բայց անկառավարելի ցույցերը շարունակվում են առ այսօր։ Դավիթ Սարգսյան, ժամներատվական։